Բարև ձեզ, սարգելի գործընկերներ, այսօր հավաքվել ենք քննարկելու Տավուշի և Լոռվա մարզերում տեղի ունեցած հեղեղումների հետևանքները կառավարելու նպատակով ձևավորված օպերատիվ շտաբի աշխատանքի առաջին արդյունքները և նախուզում եմ կառավարության և ժողովրդի անունից ցավակցություն հայտնել հեղեղումներին զոհ դարձած քաղաքացիների, ընտանիքների, անդամներին, հարազատներին, բարեկամներին և նախ կխնդրեմ, որ պարոն Սանոսյանը հակիրճ զեկույց ներկայացնի, թե այս պահին ինչ ենք արձանագրել և ինչ ունենք։ Համեցեք, պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, ներդրում հաստատեք, արգելի գործընկերներ, ինչպես նշվեց, Լոռու և Տավուշի մարզերում, հատկապես ափսեր և ձևեր գետերի գրավակ ավազաներում իրենց վտանգներով ջրի վարարումների հետևանքով ունենք մի շարք ավելացումներ։ Մասնավորապես կարող ենք առանձնացնել հինգ տոպի, որտեղ ավելացումները իրական են Ալավերդի Տաշիրը, Ալավերդի դեպի Այրում հատվածը, Այրումից դեպի Բաղրատաշեն հատվածը և Դիլիջանից դեպի Իջևան հատվածը։ Ամենամեծ վնասները հիմնականում Ալավերդիից, այսինքն դեպեր գետի ավազանում է դեպի Բաղրատաշեն ուղղությամբ, տարբեր ենթակառուցվածքներ, մասնավորապես հենվեցնիչ պետական ճանապարհը, կամուրջներ, տարբեր երկաթգիծը գրագծեց, էլեկտրաօղման գծեր, գազատարներ և այլ ենթակառուցվածքներ։ Ալավերդի համայնքում կան մի շարք բնակավայրեր, մասնավորապես 9 բնակավայր, որոնք կամուրջների վնասման հետևանքով ունեն Ալավերդի քաղաքի հետ կապի խնդիր և հիմա իրականացնում են այդ բնակավայրերի տարածքի կառավարելի կազմակերպման և նրանց կապի հաստատման հետ կապված աշխատանքը։ 3.7 ընթացքում և Տավուշի և Լոռու մարզերում պետական տարբեր գերատեսչություններ, մարզպետարանի ներկայացուցիչներ, համայնքապետարան ներկայացուցիչներ միասին փորձել ենք աշխատել, համակարգել աշխատանքները։ Պետք է ասել, որ երեկվա դրության մոտ 105 սանտիմետր արդեն դևեր գետում ունենք ջրի նվազում, տարբեր այլ վտակներում 50 սանտիմետր, 70 սանտիմետր ջրի նվազում, ինչը հեշտացրել է արդեն վաղ առավոտից որոշակի ապահովպաշտպան և այլ աշխատանքների իրականացում։ Ընդհանուր ունենք վնասված 14 կամուրջ, որոնցից 5-6 կամուրջը ավելի խոշոր կամուրջներ են և կա նաև ավելի փոքր համայնքային նշանակության կամուրջներ։ Մի շարք բնակավայրեր կան, որոնք ցուցակազմվել են, դրանց մի մասը հրավիրվել է արդեն վերականգնել, բայց ունենք բնակավայրեր, որոնք ընդդեմ էլեկտրաէներգիան վերականգնել հնարավոր չէ։ Մասնավորապես Լոռու մարզում մոտ 2500 բնակիչ տեղ գտնված է Ռուսանքից, իսկ Տավուշի մարզում մոտ 1000 բնակիչ։ Կա մի շարք հատվածներ, նաև գաղտնատակարարման հետ կապված խնդիրներ, ինչպես Ստեփանավերանում, այնպես էլ Ալավերդիում և Ալավերդու որոշ բնակավայրերում ու Տաշիրում։ Մենք 3 գաբրիել ենք նաև կամուրջների ուղղության մասնագետների քաղաքաշինության կոմիտեի գործընկերների հետ, ովքեր իրականացրել են այն կամուրջների ծննդությունները, որոնք պահպանվել են, չեն քանդվել, բայց փորձել ենք հասկանալ նրանք ինչպիսի վիճակում են։ Այսօր վաղ առավոտից նրանք ուղևորվել են այն հատվածներ, որտեղ կամուրջները քանդվել են և այդ բնակավայրերի հետ կապի խնդիր կա, որպեսզի կարողանանք տեսնել գնահատել, թե ինչ վերականգնողական աշխատանքներ կամ կարտեզանքիտ միջոցներ են հնարավոր ձեռնարկել, որպեսզի կամուրջները վերականգնեն։ Ամբողջ ընթացքում պրկարած առայության աշխատակիցները աշխատել են և իրականացրել են մարդկանց տարումներ։ Կա բնակավայրեր, որտեղ մարդիկ իհարկե իրենք են այս աղետի ընդառաջ դուրս եկել, պրկարած առայությունը մասնավորապես 429 այլակիցների տարբեր հատվածներից դուրս է բերել, որոնց մեծ մասը իհարկե ոչ 300-ը Լոռու մարզում, մնացածը Տավուշի մարզում հիմնականում այլում բնակավայրում։ Աշխատանքները մնացած ուղղություններով շարունակում են, այսօր ինչպես նշեցի, գետերը որոշակի մակարդակը իջել են և մեծ հնարավորություն է տալիս առկավիճակը ավելի գնահատել և աշխատանքներ տանել։ Հիմա այն հինգ բնակավայրերը, որոնք գտնվում են Ալավերդից գետ դեպի
դեպի դետո ծավ ապին այդ բնակավայրերի ճանապարհներ նոր բացվում, որպեսզի կա հաստատեն։ Մնացած աշխատանքները հիմնականում ընթացքի մեջ են։ Մեծ վնասներ է գրել նաև երկաթուղի ընդհանուր 27 կիլոմետր հատվածի տարբեր կտորներ, մոտ 2.5 կիլոմետր տարբեր հատվածներում վնասվել են, որը բավական լուրջ վնասվածքներ է եւ բավական ժամանակ նաեւ պահանջի երկաթուղու կապը վերականգնելու ուղղությամբ։ Շատ լուրջ վնասվածքներ ունենք ևս ճանապարհի ուղղությամբ, մոտ 8-9 հատվածներում ճանապարհ կամ ամբողջովին կամ մասնակից կանգնել է։ Լուրջ վնասվածքներ ունենք երկրորդ միջ պետական ճանապարհի 5 հատվածներում, բայց 3 ամբողջով ապահովության աշխատանքները հնարավորություն տվեցին ճանապարհը կետուց վնասված, բայց անխանելի պահպանել։ Վաղ առավոտից արդեն հնարավոր է նաև երթևեկել այն բաղկաթաշեն հատվածով 3 գրածածկեր ճանապարհը, բայց շատ մեծ վնասներ չկան և ճանապարհը արդեն երթևեկելի է։ Հիմնական քաշտերեկությունները սա է։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Սանոսյան։ Նախ ես կուզենայի անդրադառնանք զոհերի եւ անհետ կորած համարվող քաղաքացիների վիճակագրությանը։ Հիմա մենք հրապարակված թվերի շրջանակում ենք, այսինքն 3 զոհ եւ 2 անհետ կորած։ Այո, պարոն վարչապետ, ունենք 3 զոհ, 2 անհետ կորած, ինչպես նշեցի, 429 քաղաքացի տարանվել տկած առավելության գործընկերների կողմից։ Քաղաքացիները տեղակայվել են կամ իրենց հարազատների մոտ կամ հյուրանոցային պայմաններում, երկու քաղաքացի, որ բժշկական որոշակի հետազոտության կամ օգնության կարիք ունի, բժշկական հիմնարկներ են տեղափոխվել։ Հիմա մենք անհետ կորածների հետ կապված ինչ որոնողափրկարարական կամ որոնողական աշխատանքներ ենք իրականացնում։ Պարոն Ցուցուլյան։ Այս պայմանության 7.5 հեկտար սահմանով եւ 13 մարդական պաշտպան 3 օպերատիվ համբոր ապահներ տարածներով ստեղծվում են իրականացում, հետապնդում են իրականացում մեր անհետ կորածների պայերը հայտնաբերելու եւ հնարավոր գործողություն իրականացնելու նպատակով։ Իսկ մենք գոնե նախնական տեղեկություն ունենք, որ վայրից են իրենք վերջին կետը գտնվելու եւ հավանական գտնվելու վայրերը։ Մենք ուղղությամբ ունենք, մեկը դեռ։ Այսինքն մի մարդու վերջին գտնվելու վայրը գիտենք, մյուսինը ընդհանրապես որևէ տեղեկություն չունենք։ Իսկ որ խոսք էր գնում վարորդների հետ կապված, այդ պարզաբանվեց այդ հարցը, որ ASCII Spike-ի ցերեկ Ալավերտիում ASCII-ի, որ ինչ որ ահազանգ կա։ Այո, բավականաչափ 3 Spike-ը բառներից մեկի դին հայտնաբերել է հաղորդման գրիտա։ Այսինքն երկու դեպքում է սպայկայի վարորդների մասին է խոսքը։ Այսինքն սպայկայի վարորդներից մեկի զոհվելու փաստը հաստատվել է, մյուսին մենք հիմա որոնում ենք որպես անհետ կորած համարվող։ Հաջորդը, դուք խոսեցիք տարհանված անձանց մասին, 429 անձ տարհանված է։ Տարհանված անձին ես ճիշտ հասկացա, որ որևէ մեկը կացարանի խնդիր չի ունեցել եւ բոլորը տեղավորվել են։ Ընդ որում ես ուզում եմ հատուկ ընդգծել, որ այստեղ էլ մեր ժողովրդի առանձնահատկությունը մենք ընդգծեցինք եւ տեսանք, որովհետեւ երեկ երբ որ ես այցի ընթացքում ասում էի, բա մարդկանց որտեղ ենք տեղավորվում, ըստ էության մեծ մասը տեղավորված էին արդեն իրենց հարազատների, բարեկամների, ծանոթների տներում։ Մենք ընդհանուր առմամբ հյուրանոցի ինչքան մարդու հյուրանոցներում տեղավորելու անհրաժեշտություն ենք ունեցել։ Հավանաբար, ընդամենը մի քանի անձը տեղավորվել հյուրանոցներում, հիմնական չենց անգացել բարեկամներ ունեն և բարեկամների մոտ են տեղակայվել, նաև համայնքապետարանում ստեղծվել է պահեստային կետ, որտեղ երեք ուտակվել է բավական տարբեր սնունդ, որպեսզի եթե կարիքներ ունեն, և նշեցի բնակավայրեր ունենք, որտեղ հնարավոր է առաջանան առաջին կարիքներ, այդ հիմա տեղի ունենում վարչական ղեկավարների կարիքների գնահատում, և որվա ընթացքում ինչքան էլ նշեցի այդ բնակավայրերը հիմնական կամուրջներով կտրվել են, բայց կան որոշակի դաշտային ճանապարհներ, որտեղ բացը մեքենաներով հնարավոր է անցանելիություն կազմակերպել, և մենք փորձենք հիմա կարիքները գնահատելուց հետո
նաև սննդային հարցեր է կարգավոր։ Այսինքն Պարեստային կետում սնունդ է կուտակված, անհրաժեշտ բոլոր իրերը կան, եթե կարիքները լինի, մենք արդեն փորձենք մատակարարել, բայց այդ ուղղությամբ նաև նորից նշեմ, որ արդեն տեխնիկաները դաշտում աշխատում են, մոտ 5.5 կիլոմետր ճանապարհ պետք է հարթեցնենք, որոշակի շրջանապատենք և արդեն 5 բնակավայրերի հետ կապը վերականգնենք այդ։ Իսկ դուք ասեք նաև, որ բժշկական հաստատություններում երկու, եթե ճիշտ լսեցի, քաղաքացի կա, իրենք խոսքը հեղեղման ընթացքում վիրավորվելու մասին է, թե ինքնազգացողության հետ կապված առողջական այլ խնդիրների։ Մենք վիրավորներ ունենք հեղեղումներից, թե չունենք։ Ոստի երկու որ ինքնանալ մասին է, մենք համբերասանային բնակավայրից 3 ճոպանային աշխատանքների հավիկնոջ տարամանենենք մեկներ, ատալա համայնքից երիրավեկիներ բարձր անխանելություն ունեցող մեքենայի միջոցով տարահանվելա դեմոնան։ Վիրավորներ չունենք, այսինքն հեղեղումներից։ Հարգելի գործընկերներ, իսկ այս փուլում մենք ինչպես ենք պատկերացնում մարդկանց վերադարձը իրենց տներ, վաղա դեռ այս թեմայով խոսել, թե արդեն մենք կարող ենք սրա մասին մտածել, քննարկել։ Կարծում եմ դեռ վաղ է այդ մասին խոսել, ուղղակի այսօրվա գետի մարտակարգի իշխանը հնարավորություն տվեց մի շարք տեղերում, որտեղ մենք նախանշում ենք, որ եթե տեղուներ շարունակվեն ապահով տեղերից էլ պետք տեղահանել, միգուցե դեռ այդ տեղերից չտեղահանենք, բայց տեղահանվածների վերադարձը դեռ վաղ է, հատկապես այդ որոշ տներում և շենքերի հարակից հատվածներում դեռ շարունակվում է ջրի որոշակի քանակ մնա։ Կրկած առավելության մասնագետները առավոտից սկսել են ջուրմղով պոմպերով, արդեն հաշվի առնելով գետի մակարդակը նվազել է, այդ շենքերի հարակից հատվածներից ջուրը մղել դեպի գետ։ 50-ից ավել նաև ավտոմեքենաներ ունենք, որոնք բակերին կանգնած ջրածածկ են եղել, սա նախնական տվյալ են, որոնք կարող է նույնպես ավելանա այս տվյալները, այնպես որ գետի մակարդակի իջեցնելը մեզ վաղ առավոտից արդեն հնարավորություն է տվել ավելի լայն աշխատանքներ իրականացնել։ Իսկ եղանակի տեսությունը մեզ ինչ ասում, առաջիկա օրերին պրոբլեմներ ունենալու ենք, թե գետերի մակարդակը շարունակի նվազել։ Գնովազի, շատ հարգելի գործընկերներ, երեք Ալավերդիում և Տաշիրում մեր գործընկերները և ժողովուրդը ինձ տեղեկացրին, որ նախկինում էլ ջրհեղեղներ եղել են, և պարզվեց, որ պաշտոնական արձանագրված տվյալներով Տաշիրում արձանագրվել է 1972 թվականի հուլիսի 5-ին և 1983 թվականի մայիսի 18-ին, ընդ որում հետաքրքիր է, որ նախորդ երկու դեպքերում էլ ջրի ծավալները ավելի շատ են եղել, քան 3 արձանագրված հեղեղումը, իսկ Ալավերդիում, Տեբետ գետի ավազանում և Ալավերդիում մի ջրհեղեղ արձանագրվել է 1959 թվականի մայիսի 19-ին և երկրորդ ջրհեղեղը 1966 թվականի մայիսի 16-ին։ Եվ հետաքրքիր է ուղղակի վիճակագրության համար 59 թվականի հեղեղումը ավելի ուժեղ է եղել, քան մեր հիմիկվա ունեցած հեղեղումը, իսկ 66 թվականինը ավելի թույլ է եղել, և այս առումով իհարկե մենք նաև պետք է վերլուծենք և փլուզված հատվածների ինժեներական լուծումների մասին և ընդհանրապես ճանապարհաշինության ոլորտում, Էրեկ Պանոսյան, մենք խոսում ենք դրա մասին, տեսնենք մենք զուտհայեցակարգային տրամաբանության մեջ ինչ ունենք վերանայելու, որովհետև հիմա տեսեք, Էրեկ մենք քննարկում ենք, պան Սանուսյան, եթե ես սխալ գիտեմ, խնդրում եմ ինձ ուղղել, որովհետև նույն հաղարծնի հատվածում մենք, եթե չեմ սխալվում, 18-19 թվին ենք իրականացրել ճանապարհի նորոգումը, բայց այդ ճանապարհի նորոգումը իրականացնելու ժամանակ մենք, օրինակ, Առափնյա հենապատերին անդրադարձ կատարում ենք, ինչ կասեք սրա մասին, ասենք հիմնանորոգում, միջին նորոգման ժամանակ ակնհայտորեն չենք անդրադառնում այդ թեմային, բայց հիմնանորոգման ընթացքում մենք այս ափամերձ հատվածների հենապատերին անդրադառնում ենք, թե չէ։
Հավատացեք, դուք ճիշտ նշեցիք, մի շինորոգման ժամանակ մենք անդրադառնում, միայն ասֆալտապատ հատվածի վերին չեն ենք փոխում, բայց հիմնանորոգումների ժամանակ մի շարք հատվածներում լինում է, որ մենք առկա հենապատերում, եթե կան խնդիրներ, որոշակի ամրացումներ անում, բայց ակնհայտ է, որ պետք է ընդհանուր վերանայել, միգուցե նաև գետերի հումերում իրականացնել մարկերման աշխատանքներ, որովհետև հաճախ երբ որ որոշակի ծառեր, թեյսը, որոնք փոխում են դրանք հետագայում նման դեպքերում ջրի մեծ ծավալի դեպքում, սկսում են որոշակի խնդիրներ առաջացնել։ Նաև դուք համաձայնություն հասկացրեցիք, թե տարբեր տարիներին ինչ հեղումներ են եղել, այս հեղումների բախտությունը նաև նրանում է, որ այս տարիներին մի շարք կառուցապատումներ կամ կառուցներ են ավելացել, տարբեր ենթակառուցվածքներ, գետին զուգահեռ ջրագծեր, գազատարներ, ոռոգման համակարգեր, ինչն էլ բերել է նրան, որ հիմա այս վարման արդյունքում հսկայական վնասվածքներ ունենք և մի շարք ավելված ենթակառուցվածքներ, որոնք պետք է գնահատեն։ Իսկ մենք տների բնակելի տարածքների ավերածության փաստ ունեցել ենք, թե չենք ունեցել։ Ես երեկ Հաղարծին գյուղում փաստորեն մենք 2 տուն ջուրը քշելա, բայց դա ինչքան հասկացա նաև նախկին սողանքի աղետի գոտում գտնվող տներ էին, որոնց վերաբերյալ նախկինում մենք արդեն գիտեինք, որ այդ տները պետք է ապամոնտաժվեն և նախկինում արդեն իսկ քաղաքացիներին, սեփականատերերին կառավարության կողմից փոխհատուցում տրվել էր, ես ճիշտ հասկացա, թե պարոն Մարսպետ, գուցե դուք տաք տեղեկատվություն։ Արգելի գործընկերներ, ինձ ուղեցած տեղեկատվությամբ ես ուտում եմ ծառայություն, մեր մարդիկ են ժամանակ հրաժարվել են։ Ինձ միստում։ Այսինքն այն ժամանակման իրազեկված են եղել, որ խնդրահարույց է տունը և պետք է լքել, իրանք են հրաժարվել և դուրս չէ։ Իրանք են հրաժարվել և դուրս չէ։ Շատ լավ։ Ուրիշ տեղ բնակի տարածքների ավերման փաստ ունենք։ Բավականին բավական շատ են, թե առանձնատներ, սեփական տներ և հատկապես շատ ավերված, պարոն Սամսոն, ավերված ախտակի բավական բնություններ կան, հատկապես դեպի գետի 2 ափին, գետի երկայնքով կան տարբեր առանձնատներ, ինչպես նաև ռեստորանային համալիրներ, գազալցակայան, տարբեր տեսակ, այսինքն չենքեր շինություններ տարբեր նշանակության, բավական մեծ ավելացումներ ունեն։ Նաև հսկայական ավելացումներ ունենք հատկապես Այրումից դեպի Բանգլադեշեն հատվածում այգիների, այդ տարածքը բավական հայտնի է որպես գյուղատնտեսական գոտի, որտեղ մի շարք այգիներ կան և լուրջ վնասվածքներ կա, բայց ինչպես նշեցի, մենք քաղաքաշինության կոմիտեի հետ 3 տարի կառուցները կարողացան դիտարկել, որոնք որ կանգուն են և նրանց վիճակը գնահատել, այսօր պայմանավորվել ենք, որ ջրի մակարդակի նիշներու պես դուք 3 տեսակ, որ Ալավերդում մի շարք բազմաբնակարան շենքերի 5-եր են ջրի մեջ, կամ առաջին հարկի մի մասը այսօր մասնագետները իրականացնել նաև այնտեղ աշխատանքներ, տեսնելով շենքերը արդյոք վնասվել են կամ ինչ չափով են վնասվել։ Շատ լավ, ես ճիշտ լսեցի, որ Բագրատաշենի ճանապարհի երթևեկությունը վերականգնվել է, այսինքն չէր ավիրվել ճանապարհը հեղեղման հետևանքով։ Որոշ վնասներ տվել է, որտեղ մի քանի ժամ ջուրը ճանապարհով է անցնում, կարծես գետի վերածված լինել ճանապարհը, բայց մեծ ավելացումներ չկան, 3 օրվա, 3 օրվան արդեն հնարավոր է բեռնատաներով երթևեկել, այսօր արդեն մարտատաներով նույնպես անցանելի։ Բայց հիմա Բագրատաշենից մտնում են, ինչպես են շարունակում ճանապարհը, մենք այսինքն երթուղի ունենք, որը ավերված չի, դեպի նոյեմբեր ընթանող ճանապարհը նորմալ վիճակում է։ Բագրատաշենով են գնալ նոյեմբերյան, Իջևան, Իջևանից հետո ճամբարակ, Սևան, Երևան ուղղությամբ։ Իմիջայրոց այսօր առավոտյան ես տեսա, որ հաղորդագրություն էր տարածվել, որ Իջևան, Դիլիջան ճանապարհը փակ է, բայց փաստացի փակ չի, Մարսպետի հետ էլ խոսեցի, այդտեղ ի՞նչն էր այդ հաղորդագրության պատճառը։ Քանի որ 5 հատվածներում լուծումներ, այնտեղ 3 ամբողջ օրը
հարյուրավոր մեքենաներով հիմնականում մեծ փոշոտ քարերով փորձել են ապահովման աշխատանքներ անել, դրա համար այդ ճանապարհի երկերությունը հիմնականում կամ մասամբ դադարեցվել է, որպեսզի նախշինարական ընկերությունները կարողանան աշխատել, հետո պատանդ կա ճանապարհի կանգնելու որպես որոշ հատվածներում կանգնելը։ Բայց ինչպես նշեցի, այս ցավալի աշխատանքը կարծես բավական արդյունավետ եղավ եւ կարողացանք ճանապարհի թեկուզ վնասված բայց այդ ապրանքները պահպանել։ Հիմա ուզում եմ հասկանալ, Պաստորեն, Բագրատաշենից միջև Իջևան ճանապարհը գործում է, իսկ Բագրատաշենից Ալավերդի հնարավորություն կա երթև եկելու, թե չէ։ Ոչ, պարոն վարչապետ, մենք մի շարք պատասխաններում ենք այս ճանապարհ վնասված է եւ բավական դուրս վնասվածներ կան, հավասար կա ամբողջ ճանապարհը անանցանելի։ Ալավերդի Վանաձոր ճանապարհը միայն օձունով, օձուն Ստեփանավան երթուղով Ալավերդի Վանաձոր M6 ճանապարհը չի գործում։ M6-ներ դա ես ճիշտ եմ հիշում։ Դա ես չի գործում, պարոն վարչապետ, նույնպես Ալավերդից դեպի Վանաձոր այո կանգնած։ Հիմա պարոն Սանոսյան, ո՞նց ենք մենք իրականացնելու այդ ավերված հատվածների վերականգնման հետ կապված կոնկրետ պլան ունենք։ Ընդհանրապես հաշվարկ ունենք, քանի կիլոմետր ճանապարհ է, որ ավերվել է։ Այսինքն ավերվել նկատի ունեմ, որ վերջ կտրված է, այլ տեղով թեկուզ միակողմանի երթևեկություն չկա եւ քանի կիլոմետր ճանապարհ է, որ մասնակի է վնասվել։ Մեծագույն հարցեր, միգուցե կիլոմետրերով մեծ չեն, որտեղ շատ հատվածներում 20 մետր, 50 մետր հատվածներ են վնասված, բայց հատկապես այն վերջ ճանապարհը շատ վնասվածներ ունի, հաշվի առնելով, որ 3-4 հատվածներում ամբողջ ճանապարհ չկա, այսինքն միջև բարակից ժայռ ամբողջ ճանապարհի ամբողջ հատվածով կանգնած է, ուստի բավարարել են մեծ դինելու եւ որոշակի նաեւ երկար ժամանակ պահանջի, ավելի հեշտ կլինի վերականգնել այնտեղ ճանապարհի 5 վնասված հատվածները, հաշվի առնելով որ մասնակի վնասումները M4-ը կներեք, հա, Իջևան դիլի հատվածը փոքր այն արագ վերականգնել, որպեսզի ամբողջովին գողնակության այդ խնդիր չունենա, իսկ M6 ճանապարհին իրականացող աշխատանքները ավելի երկար ժամանակ եւ ռեսուրս են պահանջում։ Հիմա հարգելի գործընկերներ, սկզբնական փուլում գոնե Բագրատաշեն Ալավերդի հատվածը, որ թեկուզ օձունով հնարավորությունը լինի երթևեկությունը վերականգնել, հետո մնացած հատվածներն են, այսինքն միջպետական հաղորդակցությունը երկու այլ ընտրանքով նոյեմբերյանով եւ Ալավերդիով վերականգնենք, նախ սկզբնական առաջնային խնդիր դա համարենք եւ մնացածը արդեն իհարկե բոլոր կետերն էլ սկզբունքային են։ Իսկ հաղարծնի ճանապարհը մենք այս պահին կարող ենք վստահասել, որ առնվազն որոշակի երթևեկության համար մենք մեզ հաջողվեց պահպանել, էլ կասկածներ չունենք։ Եթե մակարդակը եթե չփոխվի, կարող ենք ասել, որ երեք ակտիվ աշխատանքներ իրենց դերեր հավացին։ Ես բավական նաև ցանկանային նշել, որ երկաթուղու հետ կապված վնասվածները նույնպես բավական լուրջ են։ Երեք նաև հալավերդին հանդիպում են ցան կարակոկասյան երկաթուղու տնօրենի եւ աշխատակիցների հետ։ Այսօր մասնագետներ կգան, ովքեր շարունակեն գնահատել, թե ինչ վիճակում է գտնվում վնասված հատվածները, այնտեղ անելիքները մեծ են եւ պայմանավորվել են, որ այդ առնվում ինչպես կառավարությունը տարբեր ուղղություններով պատրաստ է աջակցել, որպեսզի նարանս արագ վերականգնեն, հաշվառելով եւ տնտեսական առումով էլ ընդունների թե արտահանումների մեջ երկաթուղու կարևորները։ Կտրված բնակավայրերի հետ կապված խնդիրները մենք նախ կարճաժամկետ հարցեր կարողացանք լուծել եւ հիմա, այսինքն կտրված բնակավայրերի հաղորդակցությունը վերականգնելու առումով մենք ինչ պլան ունենք։ Նախ քանի կտրված բնակավայր ունենք այս պահի դրությամբ։ Երեքվա դրությամբ 11 էին, այսօր կարող ենք ասել 9-ը, հաշվի առնելով որ դեպի հապար գնացող հավաքում այնպես ճանապարհ դեր վնասված է, բայց արդեն դրի նվազման հետևանքով մի փոքր հավաքում անցանելություն հնարավոր է, իսկ հապար եւ ծաղկաշատ բնակավայրերը կարող ենք ասել, որ արդեն Ալավերդի քաղաքեր կապում են։ Բայց դրանից դեպի գետի հունով ներքև շնող Թեղուտ եւ Նեղոց բնակավայրերը, աջ ափի բնակավայրերը, իրենք երեք բնակավայր իրար հետ կապում են, բայց այն լեզով դեպի Ալավերդի կապ չունեն։
Մենք այստեղ մոտեցում ունենք նաև Իջևանի կողմից որոշակի դաշտային ներողություն, Նոյեմբերյանի կողմից որոշակի դաշտային ճանապարհով։ Հիմա այնտեղ որ աշխատանքներ են իրականացվում, նաև ընդեցի մաքրման աշխատանքներ, և ունենք բնակավայրեր ծախ ափին, ապել ապտալավ, Կարկով, Տոչկան, մեծ այլում և փոքր այլում, որտեղ ինչպես նշեցի, հիմա իրականացվում է գիշերը տեխնիկային տեղափոխել, մեծ տեխնիկաներ են տեղափոխել ճանապարհաշինարարական, որպեսզի կարողանանք լուծումներ գտնել, նաև որոշակի շրջանապատեն արկա անտառային դաշտային ճանապարհը, հաշվի առնելով, որ Ավտալա բնակավայրը քաղաքատիպ բնակավայր է, այս պահին կարծես մեծ խնդիրներ չկան, խանութներում որոշակի ապտակներ եղել են, մարդիկ գնումներ իրականացրել են, ինչպես նշեցի, նաև վարչական ղեկավարները կարիքները գնահատում են, մենք պատասխանել ենք սրբարան ծառայության գործընկերների հետ, թե ուղղաթիռային տարբերակով, թե դաշտային բարձր մեքենաներով ծնունդացնել իրականացի կարիք ունի։ Հիմա քանի բնակավայր կա, որ մենք վստահ չենք, որ մի շաբաթվա ընթացքում կհաջողվի վերգետնյա, ասենք ցամաքային ճանապարհ վերականգնել, որ ավելի երկար կտևի, քան ասենք մեկ շաբաթ։ Հիմնականում այդ ձախ ափի բնակավայրերն են, Ավտալա, Այրում, Ճոճկան, այդ հատվածի բնակավայրերն են, որտեղ երկու կամուրջ կար, N6-ից, որոնք կապում էին այդ բնակավայրերին, երկու կամուրջներ փլուզվել են, կամուրջներից մեկը ամբողջովին փլուզվել է, մեկը այսօր, երբ որ ջրի մակարդակը իջել է, կարողացել են գործընկերները մոտենալ, նկարահանել, ինչ որ հատվածներ պահպանվել են, օրվա ընթացքում համապատասխան ընկերության կամ շինական ընկերության մասնագետները կմոտենան, եթե գտնեն որևէ լուծում, որ հնարավոր լինի թեկուզ ժամանակավոր այդ պիսական կաղամուկյով կհաստատեն, կհաստատեն։ Եթե չէ, այնուամենայնիվ, ինչպես նշեցի, դաշտում տեխնիկան արդեն աշխատում է, որ դաշտային ճանապարհը մոտի 5.5 կիլոմետր վերականգնենք, շրջանապատենք, կարողանանք երթևեկել դառնալ։ Դե կարծում եմ իսկապես այն տեղերում, որտեղ որևէ կապ հնարավոր չի լինի վերականգնել մի շաբաթում, պետք է ուղղաթիռներով այնտեղ մատակարարումներ ապահովել ապրանքների, ինձ թվում է տարող ունակությունը և հնարավորությունը բավարարա, որպեսզի մենք այդ խնդիրը լուծենք, այդտեղ ուղղակի վայրեջքի հարթակներ է պետք նախատեսել, եթե նման բանի անհրաժեշտություն լինի, որպեսզի արդյունավետ այդ ուղին գործի։ Ես ներողություն եմ խնդրում, ես երկաթուղու հետ կապված բաց թողեցի, մենք հաշվարկ ունենք, թե ինչ ժամկետում հնարավոր կլինի երկաթուղու լիարժեք աշխատանքը վերականգնել։ Հիմա այսինքն երկաթուղը ես ճիշտ եմ հասկանում, որ կտրված է, գնացք չի կարող անցնել որոշակի հատվածներով։ Այո, չի կարող անցնել, հատկապես Այունից դեպի Սանահին կայարան հատվածներ, որ ընդհանուր 27 կիլոմետր է, և այդ 27 կիլոմետրի տարբեր հատվածներ են վնասված, ինչպես նշեցի, ընդհանուր մոտ 2.5 կիլոմետր։ Այսօր և այստեղի մասնագետները և նաև դրսից են մասնագետներ դավիրել, երեկոյան կհասնեն այստեղ, որվա ընթացքում և բավանոր կարողանալ հիմնական պատկերը տալ, բայց վնասվածները բավական լուրջ են և շաբաթներ պահանջել վերականգնելու համար։ Իսկ կտրված գյուղերի հետ կապված, ինձ թվում է առողջապահության նախարարության հետ էլ պետք է խոսել, որ եթե շտապօգնության և այլնի անհրաժեշտությունը լինի, այդտեղ մենք սանավիացիան հնարավոր լինի օպերատիվ աշխատել, որ եթե շտապօգնության անհրաժեշտությունը լինի, այդ հարցերն էլ կարողանանք հրատապ ձևով լուծել։ Մենք նախնական այդպիսի քննարկումներ ունեցել ենք, եթե կարիք լինի, ես ինչպես նշեցի, բարձր անցողականություն ունեցող մեքենաներով հնարավոր է կապ հաստատել, երեք այդ մեթոդով… Ներողություն եմ խնդրում, այդ բարձր անցանելիության մեքենաներով բոլոր բնակավայրերի դեպքում է հնարավոր դառնում, հա, շատ լավ։ Մենք երբ որ այդ 5.5 կիլոմետրը երբ որ անցում ենք կատարում, արդեն մնացած բնակավայրերը իրար մեջ ճանապարհներ են ասֆալտապատ և իրար հետ կապված են, երեք նաև այդ մեթոդով, ինչպես նշվեց, մեր ռիթմին տեղափոխվեց դիվանալ։ Շատ լավ, իսկ առողջապահական հաստատություններ ունենք, որ գործունեությունը դադարեցվել այս բանի հեղեղման պատճառով։ Ոչ, ունենք։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, շնորհակալ եմ։ Հիմա վնասների համեցեք, պարոն Հարությունյան, ինչ ունեիք ասելու։
Անվարճապետ, եթե թույլ տաք, ես Պանսանոսյան, ես ճիշտ լսեցի, որ Բագրատաշեն այդ այլում հատվածը Ղարաբաղից աշխատի։ Եթե մենք հնարավորություն ունենանք մի քիչ ավելի շուտ, ասենք ժամ առաջ, որովհետև Գոգավանը եւ Բաբրան բավականին լուրջ խնդիրներ են ստեղծել հատկապես վրացական կողմից եւ 3 կիլոմետրանոց հեռավորությամբ, ուղղակի չեն կարողանում ֆիզիկապես պատրաստել։ Եթե դեռ ժամ առաջ հնարավորություն ունենանք բացելու, շատ լավ։ Բայց ես սխալ հասկացա, որ արդեն բացվել է, թե՞ չէ։ Արդեն երկեն է կելի հատվածը, բայց հիմա նաև Ղարաբաղի դեպարտամենտ հիմնադրամի տնօրեն է քիչ հետո միայն վեր ճանապարհներ, իրացը պետք է դիտարկել, հետո գնալ են դեր, նորից գնային, հայտարարություն է տարածել, բայց ինքը արդեն երկեն է կելի երիտասարդների եւ մարտադրների համար։ Շատ լավ, դե պետք է ճանապարհներ այնտեղ ընդհանրապես տիղմի շերտ կա եւ այլն, պետք է մաքրել, որպեսզի պատշաճ իրադրություն ստեղծվի։ Իսկ Ալավերդիում եւ Տաշիրում այդ հատվածների մաքրման աշխատանքներ սկսել են, թե դեռ վաղ է դրա մասին խոսել։ Որոշ հատվածներում սկսել են, որտեղ արդեն հնարավորություն կա, ինչպես նաեւ դուք նշեցիք վնասվածքների հետ կապված կան արդեն հանձնաժողովներ, նաև պետի գործընկերներին են խնդրել պետից մասնագետները գնել գրավեն, եւ հիմա դուք երեք տեսակ Կալավերդիում, հատկապես Թումանյան փողոցում մի շարք խանութներ, տարբեր բիզնես գործներ ծավալով ընկերություններ վնասներ են կրել, եւ լավ առավոտից իրենց այդ աշխատում են Մարսետանի համայնքապետանի աշխատակիցները, տվյալները հավաքագրում են, որպեսզի պետի գործընկերների հետ կարողանան դուկագրել նաեւ այդ հիմա Ալավերդիում եւ Տաշիրում են հատվածները, որ երեք իմացի պահին դեռ ջրի տակ են, ջուրը նահանջել է, թե էլի թաղամասերում փողոցներում ջրեր կան։ Բավականին նահանջել է, կարծես նախորդ գիշերվանից սկսած մինչև 3-3 օրան մոտ 80 սանտիմետր ջրի նվազում ունեին, իսկ այս գիշերել մոտ 25-30 սանտիմետր, ընդհանուր մոտ 45 սանտիմետր արդեն նվազում ունեն, եւ մի շարք հատվածներ ձեր տեսնելուց հետո հիմա բավական ջուրը նահանջել է։ Երես նշեցի 3 այն շենքի բակեր, որտեղ ջրի մակարդակը գետի ջրի մակարդակին հավասար է։ Հիմա երբ որ գետի ջրի մակարդակը իջել է, արդեն փրկարար ծառայության գործընկերները նաև բոմբերի միջոցով այդ բակերի ջուրը մղում են դեպի գետ, փորձելով նաև այն մեքենաները, որոնք ջրածածկ էին, դրանք արդեն սկսեն դուրս բերել բակերին։ Շատ լավ, հիմա հարգելի գործընկերներ, վնասների հաշվառում արդեն սկսել ենք, սկսում ենք, ոնց ենք իրականացնելու այդ աշխատանքը եւ օպերատիվ շտաբը, նախ ես ճիշտ հասկացա, որ առնվազն ինչ պայմանավորվեցին երեք պանսանության, երեք իմ հանձնարարականներ, որ առաջին հերթին կարճաժամկետ կարիքները գույքագրել եւ 24 ժամվա ընթացքում հրատապության ռեժիմով իրականացնել, եւ երկրորդը արդեն միջնաժամկետ եւ երկարաժամկետ, բայց ընդհանուր առմամբ հիմա կարեւորը, որպեսզի մենք վնասների հաշվարկ օբյեկտիվ կարողանանք իրականացնել, այս կապակցությամբ ինչ աշխատանք է արվել եւ արվում, դեռ նոր պիտի մոտենանք այս հարցին, հա։ Որոշակի աշխատանքներ արդեն իրականացվել են, որ մենք դիտենք, ենթադրենք ռեստորաններ, գազալուսակարաններ կամ բենզալուսակարաններ, որոնք կամ ամբողջովին կամ մասնակի վնասվել են, այսինքն բնակավայր առ բնակավայր կամ ճամբիերին առկա շենքիությունների բիզնես որոշակի գործունեության մասին տվյալները սկսել են հավաքագրել։ Ինչպես նշեցի, առավոտից սկսած Մարտետանի եւ համայնքապետանի թիմը արդեն վեգի է համագործակցությամբ Ալավերդու Թումանյան փողոցի մի շարք հասցեներում սկսել է աշխատանքը։ Ներողություն, այսինքն հանձնաժողովներ ձևավորվել են արդեն, որպեսզի այդ վնասի հաշվարկը իրականացվի։ Այո, այո, արդեն հիմնական աշխատանքները սկսել են, բայց նաև շատ են դաշտերում ենթադրյալ մեծ աշխատանք, մի ինչպես նշեցի, այգիներ կամ վնասված հողատարածքներ կամ մենք Տաշիրում ունենք նաև գոմերի հետ կապված անասունների, ձկնաբուծարանի, այսինքն տարբեր տնտեսություններ են վնասվել եւ արդեն համայնքներ ու մարզպետարանները այդ ուսանող աշխատանքները սկսել են դիտարկել, քննիները դիտարկել։ Հիմա այս պայ դրությամբ ձեր գնահատմամբ մենք միջազգային աջակցություն խնդրելու կարիք ունենք, թե դեռ մեզ համար կառավարելի է իրադրությունը։ Բավական
պետք կարող եմ հետերյալն ասել, որ եւ ծավալների առումով, եւ ժամանակային առումով, եւ ֆինանսական առումով հսկայական վնասներ են դրել։ Եվ վնասների մի մասը նույնիսկ վերտեսանելի չէ, մենք ուղղակի պատկերացնում ենք, որ դրանք վնասվել են։ Ինչպես նշեցի, 14-ից ավել կամուրջներ կան, որոնց մեջ 5-6 կամուրջը բավական խոշոր կամուրջներ են։ M6 ճանապարհի այդ ասվածները, գիտեք, ինքը միջ պետական ստանդարտներով կառուցված նորակառույց ճանապարհը ամբողջովին վնասվել է մեծ ծավալի եւ ֆինանսական եւ ժամանակային աշխատանքի պահանջներով։ Երկաթուղի այդ հսկայական այգիները, որոնք ենթադրյալ երբեք պետք է փոխպատուցենք, այսինքն ֆինանսական շատ մեծ բեռը լինելու կառավարության վրա, ինչպես նաեւ կազմակերպչական մեծ ծավալի աշխատանքը մեզ պահանջում է։ Ես թվում ա պետք ա խոսել արտաքին գործերի նախարարի հետ, և ես էլ կխոսեմ, կհանձնարարեմ, որպեսզի մենք տեսնենք, թե ինչ միջազգային ֆինանսատեխնիկական աջակցություն, որպեսզի վնասները վերականգնենք։ Պարոն Սամուելյան, համեցեք։ Պարոն Վարդապետ, կընտրեմ մեզ հետ գործընկերների մի հավանական, փորձենք հասկանալ արդյոք քաղաքական դրություն պետք է հայտարարել, թե չէ։ Այսպես կարծես բացի ֆորմալ մասը արտակարգ դրության ռեժիմում որոշակի կարգավորումներ կան։ Շատ լավ, պարոն Հարությունյան, հանձնարարենք, որ արտադատության նախարարությունը եւ վարչապետի աշխատակազմը այդ հարցով եզրակացություն տա, եթե դա մեր գործերի ընթացքին կնպաստի, կարծում եմ մեծ խնդիր չի նման որոշում կայացնելը, բայց համապատասխան հիմնավորումներով։ Պարոն Սամուելյան, հիմա այս աշխատանքի արդյունքում նաեւ մենք սպասում ենք առաջարկություններ օպերատիվ շտաբի կողմից, թե մենք ինչ աջակցության, ինչ ծրագրեր պետք է անենք նաեւ տուշած բնակավայրերին, բնակիչներին, ընկերություններին եւ այդպես շարունակ։ Իհարկե, այստեղ էլ եմ ասում, շատ կարեւոր է, որ վնասի հաշվարկը եւ վնաս կրած սուբյեկտների եւ օբյեկտների հաշվառումը իրականացվի ճշգրիտ, որպեսզի մենք մեծ խնդիրների առաջ այս առումով չկանգնենք, որպեսզի նաեւ ամեն ինչ ճիշտ լինի, օրինական լինի, արդարը լինի։ Իհարկե ակնհայտ է, որ ահռելի են վնասները, բայց նաև մենք այս աղետի հետևանքով պետք է նաև անդրադառնանք աղետների կանխարգելման մեր այն մեխանիզմներին, որոնք մենք ունենք, և հասկանանք այդ մեխանիզմները ինչքանով են արդյունավետ։ Ինչ այլ խնդիրներ կան, համեցեք, պարոն Սամուելյան։ Շնորհակալություն, պարոն Վարդապետ, ես կընտրեի հարկավորելով այս բանի, որ մի շարք կարծեր կան, որոնք առանձնություններ են պահանջում, նաև որոշակի ֆինանսավորման կարիք կլինի, մեր նախորդ փորձերից ելնելով, Ավուշի եւ Լոկա մարտպետարանների մենք որոշակի գումար հատկացնենք առաջնային հարցեր լուծելու, դրանք մեր սոցիալական, սննդային կամ հյուրանոցային ծախսերի, այսինքն այն խնդիրները, որոնք իհարկե կան, տեղում գործընկերները ֆինանսական որոշակի միջոցներ ունենան, կարողանան այդ հարցերը կարգավորել, մենք նման փորձ ունենք, կարող ենք կառավարության ղեկավար միջոց երկու մարզին գումար հատկացնել որոշակի ճապոբաններով առաջին առաջնական ծախսերի համար, որպեսզի չկուննենք։ Շատ լավ, համեցեք, պարոն Հարությունյան։ Քան որ ինքը վերակալը Պարոն Խաչատրյանը հանձնաժողովում է, պարոն Սամուելյան, իրան հանձնարարական տրված օպերատիվ հետ առումով ինչ հարցեր լինում են, խնդրում եմ իրեն տեղեկացնել հանձնարարական տրված հետ առումով։ Դե օրվա ընթացքում այսօր անպայման ապահովեք, անպայման։ Համեցեք, պարոն Սամուելյան, ինչ ունեիք ասելու։ Դա բավարար է։ Երեք նաև կամին փաչի կառավարներն էին այստեղ, երեք այդ պահին մեծ անելի չկա, բայց կոնտակտային համբերով իրար հետ կապել ենք եւ այսօր մոտ 50 կառավարների կտենք ներգրավեն, որոնք հատկապես օգնեն մեր այն քաղաքացիներին, որոնց տներում կամ այդ խանութների հատվածում կա որոշակի աշխատանքներ անելու, թե կենտաժերերի ձևային մարտելու որոշակի հարցերով աջակցել, այսինքն նաև կառավարներն են ովքեր պատրաստել աշխատել իրենց հետ համագործակցել։ Միջալոց երեք ինձ այդ մասին ասցին, որ սոցիալական ցանցերում էլ այդպիսի գրառումներ կան, եւ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը կամավորների հավաքագրման ցանց ունի, որոշակի մեխանիզմ ունի, այդտեղ էլ պետք է նայել, եթե անհրաժեշտությունը կա, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի հետ խոսեք, պարոն Սամուելյան, եւ ըստ այդ մենք ուղղակի չուզեցանք երեք, որ մարդկանց մեծ հոսք լինի
որտեղ երեք եստեղում էլ տեսա, որ իրականում աշխատանքը սпасելն է, որ ջրերը իջնեն, եւ հիմա եթե ջրերը իջնել են եւ իջել են եւ աշխատանքի ճակատ կա, գնահատեք պարոն Սամոյսյան, դուք եթե կամավորների ներգրավման անհրաժեշտությունը լինի, Մկրտչյանի հետ էլ խոսեք, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի, որպեսզի այդ հարցը նույնպես ինստիտուցիոնալ ձևով լուծենք։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորիդ երեք կատարած օպերատիվ աշխատանքի համար։ Ես ըստ էության բոլոր տեղերում եղա եւ տեսա, որ մեր ծառայությունները եւ մեր մարմինները, տեղական ինքնակառավարման մարմինները, մարզպետարանները, փրկարար ծառայությունը օպերատիվ ձևով աշխատել են, արձագանքել են։ Ես անկեղծ ասեմ, իմ տպավորությունը ներեկվայից, որ իսկապես ես քաղաքացիների հետ շփվելուց էլ ասացի, ու իրանք է ոնց որ կիսեցին այդ տեսակետը, որ աղետի վնասները եւ հետևանքները կարող են շատ ավելի ծանր լինել, բայց նաեւ օպերատիվ աշխատանքը, որ ուշ երեկոյից կես գիշերից բոլոր մարմինները ճշգրիտ ժամանակին արձագանքել են, մեզ հնարավորություն է տվել, որպեսզի հնարավորինս մեղմվի այն վնասը, որը աղետը կարող է տալ։ Հիմա այո, պետք է կենտրոնանանք, ինչպես պարոն Սամոյսյան երեք հանձնարարեցի, երեք շերտի բաժանենք. Կարճաժամկետ կարիքներ, շատ արագ արձագանք, միջնաժամկետ կարիքներ եւ երկարաժամկետն էլ, որտեղ մենք հետեւություններ անենք նաեւ մեր ճանապարհաշինական, քաղաքաշինական ստանդարտների մեջ, եթե ինչ որ վերանայումներ պետք է անենք այս աղետի հետևանքները վերլուծելով, այդ աշխատանքն էլ անպայման պետք է արվի։ Իհարկե օպերատիվ շտաբը պետք է դառնա այն կենտրոնը, որտեղ տեղեկատվությունը կենտրոնանում է, եւ համապատասխան ձեւով արդեն ձեր առաջարկներով նաեւ հանձնարարականներ կտրվեն, որպեսզի այդ բոլոր ուղղություններով մենք շարունակենք նաեւ երկարաժամկետ աշխատանքը։ Եվ աջակցության ծրագրերի վերաբերյալ ես էլի կարճաժամկետ, որովհետև կարճաժամկետ ինչ նկատի ունեմ, հնարավոր է մարդկանց պետք է տաք թեյ հասցնենք, տաք սնում հասցնեն, տաք հագուստ հասցնեն, դա ամենահրատապը։ Միջնաժամկետ հասված վնասների մեղմման որոշակի միջոցառումներ, այնտեղ արդեն մեղմում, աջակցություն, փոխհատուցում, ինչ ռեժիմներ պետք է լինեն, որովհետև ես կռահում եմ, որ դեպքերը նույնական, նույնանման չեն լինի, եւ մենք անհրաժեշտություն կունենանք մի քանի մոտեցում ցուցաբերել, եւ իհարկե ենթակառուցվածքների վերականգնումը, պարոն Սամոյսյան, դա ռազմավարական անհրաժեշտություն է, այստեղ պետք է խնդրեմ, որ մաքսիմալ արագ այն գործընկերները, իսկան աշխատել ենք, արդեն գիտենք ովքեր են ամենապրոֆեսիոնալ եւ հուսալի գործընկերները, իրենց հետ պետք է կապ հաստատել, չնայած հասկանում եմ, ենթադրում եմ, որ բոլորը տարբեր պայմանագրերով ծանրաբեռնված են, բայց այնուամենայնիվ պետք է ռեսուրս կենտրոնացնել այս հրատապ խնդիրները, մեր հաղորդակցությունը ներհանրապետական եւ միջպետական լիարժեք ապահովելու համար։ Շնորհակալ եմ շատ։ Այսքան